Հայ երիտասարդաշ դաշնակության գլենդելի Ռուբեն և Սաոտ բեի փոթորիկ մասնաճյուղերի կազմակերպությամբ հունվարի 9-ին գլենդելի երիտասարդական կենտրոնում բարեգործական հավաք էր կազմակերպված։ Հաճելի ժամանցը միատեղելով բարեգործի հետ երիտասարդները հիանալի նախաճաշ էին կազմակերպել, որի ցանկանակված գումարն է կուղարկվի Ղապանի մանկատուն։ Մենք կգարձենք, որ Ղապանի որբանոց մգա և շատ պետքություն ունի, ուզեցինք մեր քույր մասնաճյուղին հետ այսպիսի ծերնարմը կազմակերպել, որպեսի տրամհատկացնենք այդ որբանոցին։ We've invited the city council, the mayor Aran Ajarian. We have invited AYF central executive. We just want to raise some money for this orphanage because they're Glendale's sister city and we feel that it's important to help them. Արաբական խոհանոցից փոխառնված ֆուլը լոբով, կիտրոնի հյութով, ձիթապտղի յուղով սխտորով կերակուր է, որը ընդունված է ուտել առավոտյան։ Կտրտած սոխը, փիթահացը և մաղադանուսը կարևոր բաղադրիչներն են։ Երիտասարդների ձեռքով պատրաստած կերակուրը վայելեցին բոլորը։ Մենք կքաչալերենք, որ ամեն շաբաթ այսպես ծերնար գլա, որպեսի մեր երեխաները ուրախանան և ծնողները ուրախանան։ Շատ քաչալերելի է, բայց կարծես շատ ծնողներ լուրջ ունին։ Թող շատնան, բազմանան AYF-ի աշակերտները և սանիկները, ուզենք, որովհետև իրենք են մեր հույսը, իրենք են մեր աբական, մեր քորձեր իրենք պիտի շարունակեն, պետք է կաչալերենք և գոչք ուղեն բոլոր ձնողներուն, որ քոնե ամսական թրությամբ ներգալան և բզիկներուն հետ իրենց կողքին մնան։ Ամենից շատ համեղ էր, շատ լավ էին պատրաստել մեր երիտասարդները։ Խնդրում ենք, սիրելի ծնողներ, որ դուք քաջալերեք, մենք պետք է քաջալերենք։ Այս հավաքի ընթացքում հաճելի նախաճաշը վերացեց բարեգործի։ Այս նախաձեռնությունը կարող է նաև օրինակելի լինել բոլորի համար։ Անցյալ տարի ես, իմ եղբայր Արմեն Կարապետյանը և մեր մյուս committee member-ը Արդա Քարքուզյանը այս breakfast-ը մեր մոտ թորանցում կազմակերպեցինք և $1,700 ստացանք, որ donate անենք և Գյումրիում orphanage-ի donate արեցինք։ Եվ այդ գումարից մեծամասնությունը դրսից էր եկել, մարդիկ չէին եկել breakfast, բայց մեզի չեկեր էին ուղարկել, որը կարացանք տայինք իրանց։ Եվ ուզեի ասել, որ եթե մեր նայողներն է ուզենան տենց donate անել, կարող են չեկ գրել և donate անել, ուղարկել 211 West Chestnut Street, Glendale, California, 91204, Suite 306. Անիտ Հատեվոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։